MSC պատմությունը արդարության վերականգնման մասը է։ Արդարության, որը որ պարտադրված եւ հարկադրված է եղել։ Երեք հիմնական նշանակություն ունի այն խիզախությունը, որ կատարել են այն անձիկ ու մանուները մենք տեսնում ենք։ Առաջին հերթին ոչրագործների պատժի որոշման եւ իրականացման գործողություն։ Երկրորդը ժողովրդի, այս ժողովրդի ընկճված վիճակի նոր դրական դիցավորտելը։ Եվ ամենակարևոր նշանակությունը այս գործողության այն է, որ սա հստակ ընդգծված արձանագրումն էր այն բանի, որ պատմության ոչրագործությունները որևէ դեպքում անպատիժ չեն մնում։ Ճիշտ է, դու եք, ճիշտ է, դուք էլ կնալու եք։ Անկախ նրանից, թե միջազգային հանրությունը ինչպես է դրա վերաբերվում։ Եվ բոլորի համար ընկալելի է այն գործողությունը, որ իրականացվեց MSC-ի կողմից։ Բոլորի համար արդարացի էր այդ գործողությունը։ Բայց եւ այնպես, մեր նպատակը պետք է լինի կանխել հնարավոր ոչրագործությունները, ստեղծել հնարավոր մեխանիզմներ պատասխանատվության ենթարկելու ոչրագործներին։ Եվ հիմնական ուղերձը պետք է մեր լինի, որ նմանատիպ ոչրագործություններ ուղղակի այնևս երբեք չպետք է տեղի ունենա։ Ես հասկանում եմ շատերի ջղայնությունը, շատերի ցասումը։ 2020 թվականի պատերազմից հետո մնացած այն ծանր զգացողությունը։ Ես ուզում եմ մեր խոնարհումը, մեր շնորհակալությունը հայտնենք այն անձանց, ում անունները մենք տեսնում ենք այսօր։ Շնորհակալություն հայտնենք բոլոր նրանց, ովքեր մասնակից են դարձել այս հուշարձանի այստեղ տեղադրմանը։ Եվ բոլորիս բախտեմ հանդուրժողականություն, ամրություն եւ կապ։ Շնորհակալություն։